Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակը շնորվում է մեր օրյա հերոսներին հայոց ցեղասպանությունը վերաբրողների անունից ի երախտագիտություն նրանց փրկողների։ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը բարերարներ Նուբար Աֆեյանի, Ռուբեն Վարդանյանի եւ երջանկահիշատակ Վարդան Գրեգորյանի մարդասիրական ձեռնարկումն է, որին արդեն միացել են հազարավոր աջակիցներ եւ գործընկերներ։ Ավրորան մեկնարկել է 2015 թվականին Նյու Յորքում երախտագիտությունն ի գործ համամարտկային գաղափարի շուրջ։ Ամեն տարի Ավրորա մրցանակի դափնեկրին շնորվում է 1 միլիոն ԱՄՆ դոլար պարգև, որն էլ բացառիկ հնարավորություն է ընձեռում նրան շարունակելու նվիրատվության շղթան եւ աջակցելու կազմակերպություններին, որոնք օգնում են երկրորդ հնարավորություն տալիս կարիքի մեջ գտնվողներին։ Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակի առաքելությունն է ճանաչման արժանացնել եւ աջակցել նրանց, ովքեր վտանգի են ենթարկում սեփական կյանքը, առողջությունը կամ ազատությունը, որպեսզի փրկեն այն մարդկանց, որոնք տարապում են հակամարտությունների, մարդկության դեմ իրագործվող հանցագործությունների կամ մարդու իրավունքների այլ լուրջ խախտումների հետևանքով։ Ավրորա մրցանակի դափնեկիրն ընտրվում է ըստ ցուցաբերած խիզախության, նվիրումի եւ ունեցած ազդեցության։ Ավրորան հավատում է, որ պատմության ամենադժվարին պահերին անգամ լուսավոր ապագան այն մարդկանց ձեռքերում է, որոնք օգնում են եւ հույս պարգևում այլոց։ 2021 թվականի հոկտեմբերի 9-ին Ավրորա մրցանակի շնորհման 6-րդ արարողությունը տեղի ունեցավ Վենետիկի Սուրբ Ղազար կղզում, որը հայկական մշակույթի եւ հայագիտության ամենանշանավոր կենտրոններից մեկն է։ Ավրորայի հյուրերը հնարավորություն ունեցան ծանոթանալու Մխիթարյան միաբանության պատմությանը, շրջելու Մատենադարանում, որտեղ պահվող հնագույն ձեռագրերի կողքին ժամանակավոր ցուցադրվում էր Մատյան Մարդասիրած ձեռագիրը, որը Սուրբ Ղազար էր բերվել Երևանի Մատենադարանից։ Միջոցառումները մեկնարկեցին Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի հանդիպումով, որի ընթացքում որոշվեց, թե ով է դառնում 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկիր։ Ավելի ուշ Մխիթարյան միաբանության եկեղեցում տեղի ունեցավ համերաշխության եւ խաղաղության աղոթք։ Աղոթքն ուղեկցվեց շարականներով, հովեր երգչախմբի կատարմամբ։ Ավրորա մրցանակի շնորհման 6-րդ արարողությանը նախորդեց ի հիշատակ Ավրորայի համահիմնադիր Վարդան Գրեգորյանը միջոցառումը, որը նվիրված էր ամերիկահայ ականավոր մարդասեր և գիտնական Վարդան Գրեգորյանի հիշատակին։ Եկել հայ եկեղեցու պատարագի այս ուրույն ծեսին հանուն խաղաղության According to the tradition of the Armenian Church Հայերը լավ գիտեն խաղաղության արժեքն ու կարևորությունը Եվ անչափ կարևոր ու խորհրդանշական է We begin որ 2021 թվականի Ավրորա մրցանակի շնորհման հանդիսավոր արարողությունը սկսում ենք խաղաղության հատուկ պատարակով այստեղ հայկական այս կղզում Մխիթարյան միաբանության հոգևոր մշակութային եւ կրթական կարևորագույն կենտրոնում Թող Աստված
լսի մեր աղաչանքը։ Եվ խաղաղություն բերի աշխարի բոլոր ծագերին, ուր կա դրա կարիքը, ինչպես հատկապես լեռնային Ղարաբաղում։ Աղոթենք հանուն խաղաղության։ Սիրելի հարազատներ, բոլորիդ հասնի մեր սիրո և խաղության ողջույնը։ The Lord's blessing. Թող Աստծո օրհնությունը ձեզ հետ լինի միշտ։ Մեզ հետ լինի միշտ։ Ընդ Հովանեավ, սրբույն կուսին, Տիրամոր Մարիամա և ամենայն սրբոց, որոնց պատկերները տեսնում ենք շուրջ բոլորը։ And also the most popular Armenian saints. Especially դրանց շարքում մեծագույնը սուրբ թարգմանիչներն են, Սահակն ու Մեսրոպը։ Հիշեք, հայոց եկեղեցին միակ եկեղեցին է քրիստոնեական ողջ Էկումենեում, որ տոնում է սուրբ թարգմանչած օր։ Եվ մեր հայրերը, ասենք առանց ավելորդ համեստության, մեզ տվեցին Աստվածաշնչի, Աստծո ներշնչանքի խոսքի մի թարգմանություն, որը ֆրանսիացի հանճարեղ արևելագետը անվանել է Թագուհի թարգմանությանց։ Սա մեծագույն ժառանգություն է, և կարծում եմ, որ Ավրորայի պես հրաշալի նախաձեռնությունները կօգնեն մեզ կենալ և հավատարի մնալ այս մեծ ժառանգությանը։ Թող Աստված լինի մեզ օգնական և ուղեկից մեր բոլոր քայլերին։
Ամահ, ուր է քո հաղթանակը։ Ողջույն, ընկերներ։ Ողջույն, քույրեր և եղբայրներ։ Բարի եք եկել այս յուրահատուկ և հուզիչ միջոցառմանը, որը նվիրված է մեր սիրելի ընկեր, մեր եղբայր, մեր հերոս, Ավրորայի համահիմնադիր Վարդան Գրեգորյանի հիշատակին։ Ես Մարգարիտ Բարանկիցն եմ, Մեզոն Շալոմի հիմնադիրը։ 2016 թվականին պատիվ ունեցա դառնալու Ավրորա մրցանակի Անդրանիկ Դափնեկիրը։ Այդ իրադարձությունը կատարելապես փոխեց իմ կյանքը։ Այն տեղի ունեցավ շնորհիվ մարդասիրական նախաձեռնության համահիմնադիրների, որոնք մեզ փոխանցեցին երախտագիտությունն ու գործ գաղափարը։ Այս գաղափարն ավելի լավ ապագա է կերտում։ Սեր, կարեկցանք և հույս է արթնացնում։ Թույլ տալիս, որ բոլոր վերապրողներն ասեն, լավ, հիմա, երբ այդքան բարություն ստացա ուրիշներից, ինչ կարող եմ անել ես այն աշխարհին վերադարձնելու համար։ Իր բարությամբ Վարդանն այս գաղափարի կերտողներից էր, որպես Ավրորայի համահիմնադիր և մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամ, նա մեծ գործ է արել այս տեսլականը կյանքի կոչելու և դժվար դրության մեջ գտնվողներին երկրորդ հնարավորություն տալու համար։ Այո, այսօր մենք պատվում ենք նրա կյանքը։ Մենք հավատում ենք նրա ժառանգությանը։ Վարդանի կոչումը կրթությունն էր։ Լինելով Նյու Յորքի հանրային գրադարանի երկարամյա տնօրենը, նա օգնել է պահպանել և զարգացնել այն։ Տարիների ընթացքում Ավրորայի միջոցառումները կազմակերպվել են ամենից ապշեցուցիչ գրադարաններ ունեցող վայրերում, Հայաստանի Մատենադարանում, Նյու Յորքի հանրային գրադարանում, և այստեղ, Վենետիկի Սուրբ Ղազար կղզում։ Դրանք բոլորն այժմ կապված են իրար, շնորհիվ Ավրորայի և Վարդանի, որը պաշտում էր գրադարանն ու գիրքը։ Եկեք դիտենք նրան նվիրված մի դրվակ, որը նախաձեռնել էին Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամները 2018 թվականի մրցանակի շնորհման արարողության ժամանակ, և լսենք, թե ինչպես էին նրանք հատվածներ ընթերցում Վարդանի տուն տանող ճանապարհը գրքից։ Եվ հիմա առանձնահատուկ անակնկալ, որն ամփոփում է բոլորի կողմից սիրված մարդու կյանքը։ Կյանք, որը գլուխ առ գլուխ ներկայացնում են նրա առանձնահատուկ ընկերները։ Թավրիզից, Իրան, Նյու Յորք, աղքատ մի տղա, գիտելիքի ծարավով, նորի փնտրտուքով հայ, որը ի վերջո հայտնվեց Նյու Յորք Թայմզի էջերին։ Այսպիսին է կյանքը, որը պատիվ եմ ունեցել ապրելու։ Հիմա, երբ նստած եմ իմ գրասենյակում, Անդրու Կարնեգիի դիմանկարը գլխավերևում, հաճախ եմ մտորում այն երկար ճանապարհի մասին, որն ինձ բերեց այստեղ։ Լիբանանում իմ առաջին մենթորը Սիմոն Վրացյանն էր, Հայաստանի այնքան կարճ կյանք ունեցած առաջին Հանրապետության վերջին վարչապետը։
Նա իմ երկրորդ հայրն էր, ուսուցիչը եւ մեկենասը։ Նա շատ սիրեց կնոջս Քլերին, հիանալով նրա խիզախությամբ, համառությամբ եւ անկախությամբ։ Շատ մենթորներ, ընկերներ եւ անծանոթներ են օգնել եւ ուղղորդել ինձ իմ ճանապարհին։ Իհարկե, նաեւ կինս ու երեխաներս։ Կարնեգին ինձ այնքան հոգեհարազատ էր։ Մենք որոշ նմանություններ ունեինք մեր անցած ճանապարհով։ Երկուսս էլ աղքատ ընտանիքից էինք։ Երկուսս էլ խորապես գիտակցում էինք, որ կրթությունը կփրկի եւ կուղորթի մեզ, որ յուրաքանչյուրի համար կրթությունն է ավելի լավ կյանքի բանալին։ Անկախ նրանից, թե ով ես կամ որտեղ ես ծնվել։ Ես հպարտ էի ու ինձ հաղթած էի զգում։ Թավրիզից տղան, որը չափազանց աղքատ էր գիրք գնելու համար և նույնիսկ չէր կարող վարձել դրանք, ի վերջո հասավ նրան, որ Նյու Յորքում միլիոնավոր գրքեր է տրամադրում մարդկանց։ Գիրքն ինձ համար շարնակում է մնալ մարդու ամենաարտասովոր ստեղծագործությունը, քանի որ այն գիտելիք է պարգևում։ Գրքում են երազանքները, գաղափարները և իդեալները, պատկերացումները իրականության և ուտոպիայի, հեղափոխությունների, կյանքի, ազատության և երջանկության մասին մտքերը։ Գրադարան սարքելն ու այն պահելը ներդրում է ոչ միայն սեփական անձի համար, այլև ապագա սերունդների։ Գրադարանը ժառանգություն է։ Գրադարանն անցյալի հայելին է և պատուհան դեպի ապագա։ Գիտելիքն աշխարհի մասին տեսանելի երևույթների, անցողիկ առեղծվածների և միմյանց մասին, մեր փառքի և խենթությունների մասին գիտելիքն է միակ ճանապարհը, լցնելու այն անդունդը, որ բաժանում է մեզ իրարից։ Երիտասարդ տղա է, երբ Թավրիզում կարդացի առաջին համաշխարհային պատերազմի արհավիրքների մասին, տեղահանությունների, վայրագությունների և քաղաքացիական անձանց հանդեպ իրագործած ցեղասպանությունների մասին։ Հստակ է մի բան. Խաղաղությունը հնարավոր է, երբ հասկացված են տարբերությունները մեր միջև, պետությունների, մարդկանց և ժողովուրդների, որոնք առաջ են գալիս հակամարտության հետևանքով։ Խաղաղությունը հնարավոր է այս տարբերությունները հաղթահարելու ճանապարհով, թույլ չտալով, որ դրանք վերաճեն թշնամության։ Անդրու Կարնեգին ինքն է ասել, որ կցանկանար իր սկսած բարեգործությունները իրական և հարատև նպաստ բերեին այս աշխարհին։ Ես չեմ ունեցել փող և Կարնեգիի ժառանգության շնորհիվ եմ իմացել, թե ինչպես վարվել փողի հետ։ Պետք է նվիրաբերել այն։ Ավելի վաղ նույն կերպ պարզել էի, թե ինչպես կարող է տղան, որ գիրք չունի, մեծանալ և դառնալ այն մարդը, որը ներդնում է իր բոլոր ջանքերը, որպեսզի գրքերը հասանելի դարձնի միլիոնավոր մարդկանց։ Եվ հիմա մեծ հուզմունքով ցանկանում եմ բոլորիս անունից բեմ հրավիրել մեր սիրելի ընկեր և մենթոր Վարդան Գրեգորյանին։ Իսկ այժմ ես կխնդրեմ Ավրորայի համահիմնադիրներ Նուբարին և Ռուբենին բարձրանալ բեմ։ Շնորհակալություն, Մեգի։ Բարի օր բոլորին։ Շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք։ Դժվար է խոսել անմիջապես սրանից հետո։ Զգում եմ, ասես Վարդանը ևս այստեղ է և նայում է մեզ։ Քանի որ բոլոր այն տարիներին, երբ ճանաչել եմ նրան, միշտ զգացել եմ նրա շունչը իմ ու բոլոր նրանց թիկունքում ու մասին նա հոգում էր։
Շատ ավելի տպավորիչ է, որ իր կյանքի գործնեության ընթացքում Վարդանա Թևոթիկունք է եղել բազմահազար, եթե ոչ միլիոնավոր մարդկանց, որոնց մեծագույն մասին երբեք չի ճանաչել անձամբ։ Վարդան ուղևոր լույս էր բոլորիս համար։ Նրան այդքան նշանավոր ու ազդեցիկ էր դարձնում հենց պարզապես Վարդան լինելը։ Շատերս ենք մեզ համարում ավելին, քան մեկ բան։ Բայց Վարդանի դեպքում ես կասեի, որ նա եղել է բազմապատիկ մի բան, ինչին մեզանից ոչ ոք երևի թե չհասնի։ Նա բարության, կարեկցանքի, իմաստության, նվիրումի և շատ այլ բաների բազմապատիկն էր։ Նա համաշխարհային երևույթ էր և, իհարկե, հայկական հերոս։ Ես ճանապարհորդել եմ աշխարհով մեկ ու շատերի հանդիպել, բայց երբեք չեմ տեսել մարդու, որը նոր չափանիշ սահմաներ բացառիկություն հասկացության համար։ Նա միակն էր այդ դասում, Վարդանի դասում, և ամենայն համեստությամբ սահմանել էր նոր մի չափանիշ, որին հարկավոր է ձգտել կյանքում, քանի դեռ կարող ենք գործել ըստ նրանից սովորածի։ Վարդանի ամենահիշարժան խոսքը, ըստ իս, նրա հարցազրույցներից մեկում էր, երբ հարցրին, թե ինչ է արել այդքան զորեղ ու ազդեցիկ դառնալու համար։ Նրա պատասխանը հետաքրքիր էր, ովքեր նրան չեն տեսել, ասեմ, որ համեմատաբար կարճահասակ և արտաքուստ աչքի չընկնող մարդ էր։ Նա պատասխանեց, «Երբեք չեմ հետաքրքրվել հզոր, ազդեցիկ լինելով, բայց հետաքրքրվել եմ գիտելիքով, իսկ բանն այն է, որ գիտելիքն է զորությունը։ Մենք այսօր հավաքվել ենք գիտելիքի միջնաբերդում, որը պարփակում է հայ մշակույթի և ժառանգության պատմական վկայությունները, և սա է Վարդան Գրիգորյանի ասած զորության արտացոլքը։ Սա է մեր ունեցած զորությունը, զորություն, որը պիտի գործածենք ի բարի։ Կուզեի մտածել, որ մեզանից յուրաքանչյուրը, ով հանդիպել է Վարդանին, նրա հոգու մի մասնիկն իր հետ այսօր բերել է Վենետիկ, բազում անունների քաղաք, Լա Սերենիսիմա, անխրով, Լա Դոմինանտե, գերիշխող, և եթե փորձենք մտածել միևնույն բանի մասին, որը թե ամենից անվրդով է, թե ամենից գերիշխող, կստանանք Վարդանի դիմանակարը։ Մեկ բան ունեմ հավելելու։ Թող նրա հոգին հանգչի խաղաղությամբ այստեղ։ Ինչպես Նուբարն ասաց, Վարդան ուղևոր լույս և ուսուցիչ էր բոլորիս համար, իմ ընտանիքի համար։ Նույնիսկ այսքան ժամանակ անց մենք դեռ լիովին չենք գիտակցել կորուստի մասշտաբը։ Քիչ ժամանակ է անցել։ Բայց այսօր մենք երախտագիտությամբ ենք վերիշում նրա ժառանգությունը։ Մեզ բախտ էր վիճակվել աշխատելու նրա հետ, ասելու նրան, թե որքան շնորհակալ ենք իր ներդրման համար, որ կատարել է Ավրորա մարդասիրական նախաձեռնության մեջ, որում եղել է մեզ հետ առաջին իսկ օրվանից։ Կյանքում նա շատ նախագծեր է իրականացել, ինչպես Նուբարն ասաց, բայց միակ շարժումն ու նախաձեռնությունը, որը հիմնադրել է և ներկայացրել որպես համահիմնադիր, եղել է Ավրորան։ Դա մեծ բան էր իր համար։ Նա անչափ բարի մարդ էր, բայց միևնույն ժամանակ նաև մեկն էր, ով աչալրջորեն պահպանում էր իր վարկը։ Այնքան շատ բան է արել Ավրորայի համար։ Նրա մահն անսպասելի էր։ Վարդանը նախապատրաստում էր մեր նյույորքյան միջոցառումը։ Եվ հիշում եմ, թե անցյալ տարի քանի օր ու ժամ է ծախսել դրա կազմակերպման վրա։ Ցավոք, համավարակը թույլ չտվեց, որ դա լինի ֆիզիկական միջոցառում։ Նա երազում էր, որ Կարնեգի հիմնադրամում աշխատանքն ավարտելուց հետո կտեղափոխվի Հայաստան, կմիանա Դիլիջանի դպրոցի խորհրդին, Հայաստանում կբացի գրադարաններ, և ամեն ինչ կանի Հայաստանը վերստին մեծագործելու համար։ Դժբախտաբար դա նրան չհաջողվեց, բայց մենք է, որ պիտի շարունակենք այդ ժառանգությունը։ Կյանքի կոչենք նրանից մեզ փոխանցվածը, այն է բարություն, տեսլական և անդադար աշխատելու ցանկություն, հանուն ավելի լավ աշխարհի։ Եվ նյույորքյան միջոցառումը կազմակերպելիս նա խնդրեց իր ընկերներից մեկի, իսկ նա բացառիկ և անչափ շատ ընկերներ ուներ։ Շատերն են ինձ ասել, որ Վարդանի մոտ ընկերն է։ Նա խնդրեց ամենահայտնի թավջութակահարների ձյոյոմային նախատեսվող միջոցառմանը հանդես գալ հատուկ կատարման։ Եվ այսօր, ահա եկեք կրկին դիտենք այդ կատարումը, որը ըստ իս անչափ հուզիչ էր։
Վարդանը միշտ կմնա մեր սրտում, իսկ մենք նրա հետ։ Դեռ երկար-երկար տարիներ մեր բոլոր գործերում։ Good evening. Բարի երեկո, ես Յոյոման եմ։ And it is պատիվ ունեմ այս երեկո միանալ ձեզ։ Ինձ համար ավելի ուրախալի բան չկա, քան մասնակցել մի նախաձեռնության, որը ցանկանում է գնահատանքի արժանացնել ուրիշների կատարած լավ աշխատանքը, տալով հույս կառուցելու ավելի լավ հասարակություն։ Երաժշտությունը, որ կնվագեմ այս երեկո, ցանկանում եմ անձնապես նվիրել Վարդան Գրիգորյանին։ Ամենից առաջ, նա ինձ համար գիտնական է, մեծ մտածող և շատ իմաստուն մարդ։ Առաջին անգամ Վարդանին հանդիպեցի Մետաքսի ճանապարհ նախագծի ամենասկզբում։ Ինձ ծանոթացրին նրա հետ և ես հիացած էի պարսկական, արաբական, քրիստոնեական և հրեական մշակույթի իր իմացությանը։ Այդ օրը նա ինձ համար նոր աշխարհներ բացահայտեց։ Երաժշտական կատարումը, որ կցանկանայի նվիրել, հարգանքի տուրք է աշխարհասփյուռ հայությանը։ The diaspora of Armenians around the world. Կրունկ. Կրունկը. Crane means something very special because it represents. Քանի որ այն միևնույն ժամանակ խորհրդանշում է եւ վիշտ եւ հույս. I believe. Ես հավատում եմ. Վարդան, որ հենց այդ միախառնումից է բխում քո մեծ իմաստությունը. Your wisdom. Այն հույսն է, որ ունենք այսօր, զուգորդված ցավով, որ ներկա է նաև այսօր, ինչպես 100 տարի առաջ, որ տալիս է մեզ ճախրելու և ավելի լավ աշխարհ հասնելու ցանկություն։ Thank you.
Իրոք փառահեղ կատարում էր։ Շնորհակալություն, Նուբար։ Շնորհակալություն, Ռուբեն։ Եկեք ողջունենք Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի նախագահ, Լոնդոնի Կայսերական քոլեջին կից գլոբալ առողջապահական նորարարությունների ինստիտուտի համատնորեն Լորդ Արադարզիին և Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով նախկին գերագույն հանձնակատար Մերի Ռոբինսոնին։ Thank you, Marguerite. Շնորհակալ եմ, Մարգարիտը։ Ես պատիվ եմ ունեցել աշխատելու Վարդանի հետ Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի կազմում։ Նա խորին հոգացություն ուներ ուրիշների նկատմամբ և սրտանց հավատում էր, որ հարկավոր է հնարավորություն տալ յուրաքանչյուրին։ Եվ այս շունչը նա հաղորդեց Ավրորայի ընտրող հանձնաժողովին։ Նրա պես անհատականության ներկայությունն անօրինակ փորձառություն էր ոչ միայն ինձ և համահիմնադիրների համար, այլ նաև հանձնաժողովի մյուս անդամների։ Երբ Վարդանը խոսում էր, մենք միշտ ունկնդիր էինք լինում նրա խորհրդին, և աշխարհն ավելի լավն էր դառնում։ Նա մեծ եռանդով էր մոտենում խնդիրների լուծմանը։ Նա անկեղծ էր, անձնվեր էր, մեծահոգի շատերի այդ թվում և իմ հանդեպ։ Վարակից ժպիտը և աչքերի կայծը նրան դարձրին հանձնաժողովի անգերազանցելի անդամ։ Մեր գործը երբեմն կարող է դժվարին լինել, բայց Վարդանը բերում էր թեթևություն ու լավատեսություն դրա ամենածանր պահերին։ Շատ բան եմ սովորել տարիներ շարունակ նրան հետևելով։ Եվ միշտ, երբ հանձնաժողովը գումարում է նիստ, միշտ, երբ կանգնած ենք դժվարին որոշման առջև, ինձ հարց եմ տալիս, ինչ կաներ Վարդանը։ Եվ այդ պահին նա ասես, հուշում է, շշնջում ականջիս։ Շնորհակալություն։ Իհարկե շշնջում է, դա շատ նման է նրան։ Առաջինը, ես պիտի ասեմ, որ անչափ տպավորված եմ, թե Ավրորան, նրա հոգեզավակը, որքան առաջընթաց ունեցավ։ Կարծում եմ, որ Վարդանի համար ամենակարևոր բաներից էր մարդկանց ոգեշնչել, ասելու, ինչ կարող եմ անել ես, ինչպես կարող եմ բան փոխել։ Սա նաև իմ պարտականությունն է, և Ավրորայի շնորհիվ ես այդ հարցում ինձ ավելի զորեղ եմ զգում։ Փոփոխությունը գալիս է այն ժամանակ, երբ բացառիկ մարդիկ գիտակից որոշում են կայացնում հասնելու և նվիրվելու դրան։ Պատիվ ունեմ այդպիսի մարդկանցից մեկին կոչել թանկագին ընկեր։ Ինչպես Լորդ Դարզին ասաց, Վարդանի բարոյական կողմնացույցն էր, որ բացառիկ արժեքներով օժտեց մրցանակը։ Եվ մենք դա շատ լավ ենք յուրացրել։ Ոչ միայն նրա տեսլականն էր հանդուգն, այլև երախտագիտությունն ի գործ գաղափարի գիտակցումը։ Նա պարզամտորեն չէր հավատում դրա անսահմանությանը, այլ հաստատ գիտեր դա և հաճախ ասում էր, մեծահոգությունը չունի պիտանիության ժամկետ։ Երբեմն և այլ կերպ էր ձևակերպում, մեծահոգությունը չունի մինչև վաճառքի ժամկետ։ Բոլորս գիտենք ինչ նկատի ուներ, դա էր Վարդանը։ Հիշում եմ, թե ինչպես էր խոսում դրա մասին 2018 թվականի խորվիրապում արևածագի աննման արարողության ընթացքում։ Վարդանը մեզ պատմում էր հավերժ լույսի պատմությունը, որը միշտ ծագում է, որքան էլ գիշերը խավար լինի։ Դիտենք։ Ու
Հազարավոր տարիներ շարունակ միշտ եղել է արևածակ, ոչ միայն այստեղ, այլև ամբողջ աշխարհում, յուրաքանչյուր արևածակի հետ մշտապես նորոգվել բարի օրվա հույսը։ Բայց մեզ համար շատ կարևոր էր խորհրդանշաբար միավորել հայության դարավոր ավանդույթը։ Առաջինը նախաքրիստոնեական ավանդույթն է, երբ հայերը պաշտում էին լույսն ու կրակը, ինչպես զրադաշտականները և շատ ուրիշներ։ Երկրորդը քրիստոնեականն է, որով մենք ճանաչում ենք հավերժությունը, ինչպես և տառապանքը, Գողգոթան, իբրև փրկագործության ուղի դեպի երկինք, իբրև նպատակի և իմաստի արտահայտություն։ Եվ երրորդն ու ամենակարևորը հարությունը, Ետնաբեմի փոխակերպումներում տեսակ, թե ինչպես կրակից ու մյուս տարերից ու անդորից լույս ծագեց։ Ամբողջ աշխարհում մարդիկ լուսանալուն պես ասում են «բարի առավոտ», հայերն ասում են «բարի լույս»։ Եվ դա ավանդաբար եղել է մեր հույսն առ այն, որ մի օր մենք կունենանք այդ բարի լույսը, ամեն օր չէ, բայց մի օր, որպեսզի վերահաստատենք ինքներս մեզ որպես ազգ։ Այժմ կխնդրեի Արքեպիսկոպոս Խաժակ Պարսամյանին աղոտ քղել առաստված հանուն Վարդանի հոգու հավերժ հանգստի։ Դոկտոր Վարդան Գրեգորյանը, լինելով միջազգային ճանաչման գիտնական, կրթական գործիչ և առաջնորդ, նաև հայ եկեղեցու փառահեղ ու նվիրյալ զավակ էր։ Ես հիշում եմ, թե ինչպես է առիթ եղել խոսելու նաև այս կղզու, հայկական կղզու, Սուրբ Ղազար կղզու մասին։ Նա անչափ գնահատում էր այն փառահեղ գործը, որը Մխիթարյան հայրերը կատարել են այստեղ վերջին 300 տարիներին։ Եվ ինչ հրաշալի է, որ հավաքված ենք այստեղ, նշելու Ավրորա մրցանակը, հիշելու համահիմնադիր Վարդան Գրեգորյանին։ Նրա մահից ընդամենը 2-3 շաբաթ առաջ Սուրբ Վարդանանց տոնն էր։ Ամեն տարի ես զանգահարում էի նրան այդ օրը։ Այս անգամ ևս, զրույցի ավարտին նա ասաց. «Սրբազան, աղոթե ինձի համար»։ Այժմ ուստի մենք բոլորս, ոչ թե ես մենակ, հավաքվել ենք դոկտոր Վարդան Գրեգորյանի հոգու համար աղոթելու։ Թող Տերն ընդունի մտավորական ու եռանդուն հերոսի, ոչ միայն հայ ժողովրդի, այլև միջազգայնորեն հարգված մարդու հոգի։ Աղոթենք նաև, որ նրա հոգին առաջնորդի թե հայ, թե օտար երիտասարդ սերնդին։ Աղոթենք։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո, անոխագալ և բարեկութ, կթա քո արարչական սիրովդ ի հոգիս անկուցյալ ծառայից գոց, և մանավանդ Տեր, հիշյա ըս հոգի անկուցյալ Վարդան Գրեգորյանի, հիշյա հավուր մեզի կալստեն արկայության քո, արարժանի ողորմության, քավության և թողության մեղաց, թասավորյա ընդսուրբ ուսկոհաչգողմյան թասուն, զիտույես Տեր և արարիչ ամենեցուն, թադավոր գենթանյաց և մերելոց, և քեզ վայել է պարկ, իշխանություն և բադիվ, այժմ և միշտ և հավիդյանս, հավիդենից,
Amen. Բարի օր, սիրելի ընկերներ։ Ես Դեվիդ Իգնատիուսն եմ, և մեծ ոգևորությամբ ողջունում եմ բոլորիդ այսօր և այստեղ, վեհաշուկ և քամոտ Վենետիկ քաղաքում, Սուրբ Ղազարկղզում, որ նվիրական վայր է ամբողջ հայության համար։ Ողջույն Վենետիկ, ես Դալիա Աթալահն եմ, և Դեվիդի հետ միասին կվարեմ այսօրվա միջոցառումը։ Ձեր ներկայությունը պատիվ է մեզ համար։ Այսպիսի ժամանակներում կարևոր է վերհիշել, թե ինչն է մեզ ուժ տալիս, նոր ոգեշնչում գտնելու մեզ իրար մերձեցնող ընդհանուր ապրումներում։ Մրցանակի շնորհման արարողությունն ուզում ենք սկսել հայկական պատմություն ներկայացնող ֆիլմով, որի ցուցադրությունը վաղուց արդեն ավանդույթ է դարձել Ավրորայի համար։ Եկեք միասին դիտենք։ Հայաստան, Նոյի երկիրը։ Համաշխարհային մշակույթի կարուղիներում հայերը հազարամյակներով ստեղծել են շինարարների, բժշկողների, գիտնականների ու հեքիաթասացների հնագույն քաղաքակրթություն։ Նրանք վերապրել են նվաճումներ ու կայսրություններ, նպաստել են առևտրին, արվեստին, գրականությանն ու գիտությանը, դառնալով իսկապես համաշխարհային ժողովուրդ։ 1915 թվականին մեծ պատերազմի տակ քողարկված 1.5 միլիոն հայ անհետացավ իր հնագույն հայրենիքից իր մշակույթի ու կենսակերպի հետ միասին։ Սա ցեղասպանություն է, իրականացված Օսմանյան կայսրության կողմից իր իսկ քաղաքացիների նկատմամբ։ Երկրագնդի 4 կողմերով փախչում էին տղամարդիկ, կանայք, երեխաները, փնտրելով ապաստան ու խաղաղ կյանք։ Նրանք վճռական էին ու չընկճվող, հաջողակները փրկվեցին չերկված հերոսների կողմից, որոնք վտանգում էին իրենց սեփական կյանքը։ Փրկված երեխաների մեջ էր Ավրորա Մարդիկանյան։ Վայրագություններից փրկված 17 տարեկան որբը դարձավ ցեղասպանության մասին Հոլիվուդի ստեղծած առաջին մեծ շարժանկարի «Հոշտված Հայաստանի» աստղը։ Իր ինքնակենսագրության վրա հիմնված Ավրորա խաղաց գլխավոր դեր, վերակերտելով իր երիտասարդ կյանքի ողբերգությունը և պատմելով իր ժողովրդի պատմությունը։ Ֆիլմի պրեմիերան մեծ հաջողություն ունեցավ Չիկագոյում, Նյու Յորքում, Լոս Անջելեսում և Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի ավելի քան 100 քաղաքներում։ Ավրորայի կենսագրությունը վաճառվեց մի քանի 100,000 օրինակներով։ Համր կինոյի ժամանակաշրջանում նա դարձավ միջազգային երևույթ։ Ավրոր ցեղասպանության վայրագությունների, նաև գոյատևման ու պայքարի խորհրդանիշն է։ Նա դարձավ փրկվածներին ցուցաբերած մարդասիրական օգնության խորհրդապատկերը։ 1919 թվականին Հոշտված Հայաստանի մեծ հաջողությունը բարձրացրեց միջազգային իրազեկումը, 30 միլիոն դոլար դրամահավաք եղավ մերձավոր արևելքի 60,000 որբերի համար։ Մինչև օրս Ավրորան մնում է ցեղասպանության կենդանի հիշողության և իրենց փրկիչների հանդեպ հայ ժողովրդի երախտագիտության արհավատչան։ Իր անվանը հավատարիմ Ավրորան մի ամբողջ սերնդի համար լույսի ու հույսի խորհրդանիշ դարձել։ Ողջ մնացածներն ու Ավրորայի նման ցեղասպանությունը հաղթահարողները սփռվել են աշխարհով մեկ և արարել։ Նրանք վերակառուցել են իրենց կյանքն ու հասարակությունը արժանապատվությամբ, միշտ երախտապարտ այն բարի սամարացիներին, ովքեր փրկել են իրենց ընտանիքները։ Այնպիսի մարդիկ,
ինչպիսիք են Յակոբ Քյունցլը, Բոդիլ Բյորնը, Մարիա Յակոբսենը, Ֆրիթյոֆ Նանսենը և շատ ու շատ ուրիշներ իրենց կյանքն են վտանգել օգնելու և պաշտպանելու համար գաղթականներին ու ողջ մնացածներին։ Այսօր էլ աշխարհում մարդն է ստեղծում աղետներ, ինչպես և մեկ դար առաջ։ Ու այսօր էլ աշխարհում կան հերոսներ, որ արձագանքում են մարդկայնության կանչին։ Այդ բացառիկ ու խիզախ մարդիկ մեր մեջ են, նրանք մեր հարևաններն են, փողոցում մեր կողքով անցնող անծանոթներն են, նրանք գործում են աշխարհի հեռավոր անկյուններում, անձնվիրաբար փրկելով մարդկային կյանքեր։ Հայոց ցեղասպանությունը վերապրածների անունից և ի երախտագիտություն նրանց փրկողների, Ավրորա մարդասիրական մրցանակը հարաբանում է մարդկային ոգու տոկունություն, որն ամենախավար պահին գործելու և օգնելու կամք է ունենում։ Դափնեկիր կարող է դառնալ խիզախ հերոսը աշխարհի ցանկացած ծայրից։ Մենք մեծարում ենք այն նվիրյալներին, որոնք անձնվիրաբար կյանքեր են փրկում, տալով ապրելու և աշխարհում փոփոխություն բերելու հնարավորություն։ Երբ խոսք է գնում հայոց սարսափելի ցեղասպանության մասին, որին զոհ են գնացել շատերը մեր ընտանիքներից, Ավրորայի համահիմնադիրներից մեկը, Նուբար Աֆեյանը, երբեմն հարցնում է մարդկանց, թե արդյոք գիտեն, որն է ցեղասպանություն բարի հականիշը։ Լավ հարց է, բայց քչերն են իմացել պատասխանը։ Բարեբախտաբար, Նուբարն այսօր մեզ հետ է, և նա կարող է բացատրել այս հզոր գաղափարը։ Թույլ տվեք այժմ բեմ հրավիրել Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր, Flagship Pioneering ընկերության գործադիր տնորեն, դոկտոր Նուբար Աֆեյանին։ 35-ամյա գործունեության ընթացքում դոկտոր Աֆեյանը համահիմնադրել և օգնել է կայանալ ավելի քան 70 ստարտափների, որոնց թվում է նաև COVID-19-ի դեմ մոդեռնա պատվաստանյութն ստեղծած ընկերությունը։ Ողջունենք Նուբար Աֆեյանին։ Բարի երեկո, սիրելի ընկերներ, շնորհակալ եմ Դեյվիդ և Դալիա։ Ես իրոք հարցը տվել եմ բազմիցս, քանի որ խոսել եմ այն մասին, թե որն է ցեղասպանության հականիշը։ Ուստի թույլ տվեք մի քանի խոսքով անդրադառնալու նրան, թե դա ինչ կապ ունի այսօրվա հետ։ Ես գիտնական եմ և գիտեմ, որ մեր ձեռքի տակ են կյանքի բարելավման բազմաթիվ գործիքներ։ Տեսնելով Ավրորայի տարեցտարի առաջընթացը, լցվում եմ անսահման հպարտությամբ, որ մաս եմ կազմել մի նախաձեռնության, որը ստեղծվել է հայոց ցեղասպանության վերապրածների անունից, ի երախտագիտություն նրանց փրկողների։ Այսօրվա ուղերձս վերաբերում է այն վայրի համատեքստին, ուր հավաքված ենք։ Վենետիկյան այս կղզին և պաշտամունքի վայր է, ես սպասավորների համայնք և հայկական 100 ժառանգության շտեմարան, պաշտպանված բազում դարերի հալածանքներից։ Ավելի քան մեկ դար առաջ, դժվարին պահին օգնություն ստացած բազում հայեր կարողացան ոչ միայն գոյատևել, այլև վերածնվել, տարիների ընթացքում հասնել բարորության, ապա նրանք սկսեցին ձեռք մեկնել բոլորին, ովքեր ունեն դրա կարիքը։ Երբ ինձ հարցնում են, թե ինչպես է հնարավոր հակադարձել ցեղասպանությանը, անհապաղ պատասխանն է՝ հնարավոր չէ։ Սա մասամբ ճիշտ է, հնարավոր չէ վերստին կյանքի բերել ցեղասպանության զոհերին, չկա ցեղասպանություն բարին հականիշ ավելին, ինչպես չկա մահվան հականիշ։ Ծնունդը մահվան հականիշ չէ, քանի որ մահն անդառնալի է։ Մյուս կողմից, զոհն ու ոճրագործը ցեղասպանության միակ մասնակիցները չեն։ Ինչպես հաճախ են քննարկում Ավրորայի համատեքստում, զանգվածային այս ոճրագործությունները ներառում են նաև վերապրողներին և նրանց փրկողներին, և հաճախ սա չենք նկատում։ Ցեղասպանության հետևանքներին դիմագրավելու ձևերից մեկը ուստի փրկողներին հատկացվող միջոցներն ու երախտագիտությունն առավելագույնին հասցնելն է, միաժամանակ նաև օգնելով վերապրողներին հաղթարել ստացած վերքերը հանուն վերհառնումի։ Հնարավոր չէ ետբերել 1.5 միլիոն մարդու, որոնք զոհվեցին Օսմանյան կայսրության ղեկավարների հրահանգով, բայց կարող ենք վերհառնել՝ ի ցույց բերելով մեր գերազանցությունը մշակույթի, կրթության, բժշկության, իրավունքի, ճարտարապետության,
գիտության եւ այլ ասպարեզներում։ Ամենից կարևորը մենք կարող ենք փոխել պատմությունը, հավերժ գոյատևողի հոգեվիճակում գտնվող զոհից լիովին վերափոխվելով մարդու, որն օգնում է եւ զորացում է այլոց։ Սա է վերշանապատակը, սա վերհառնումն է, որն ինձ համար ցեղասպանության հականիշ է, եւ սա է, որ Ավրորան արել է վերջին 6 տարում։ Մենք հավաքվել ենք Սուրբ Ղազար կղզում փառաբանելու մերօրյա հերոսներին, Ավրորայի համաշխարհային համայնքի անդամներին եւ այն գործը, որը բարեփոխում է մոլորակի տարբեր վայրերում ապրող մարդկանց կյանքը։ Նրանք հաջողեցին այս գործում, քանի որ հավատում են դրան, հավատում են իրենց, հավատում են բոլորիս ավելի լավ ապագային։ Նույն հավատն ունի նաեւ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը։ Ավելի լավ ապագայի հավատը, կամ ինչպես Սուրբ գրքում է ասված, հավատն առ աներևույթը։ Ես նմանեցնում եմ մկրտության խիստ հայկական ծեսին։ Երբ քահանան հարցնում է կնքահորը, թե երեխան ինչ է փնտրում, և պատասխանը մեր հավատքում լինում է. Հավատ, հույս, սեր և մկրտություն։ Քրիստոսի պատմությունը և երկրորդ գալեստյան սպասումը խորին պատգամ է, հավատալու հնարավորին և գործելու, հանուն ավելի լավ ապագայի և թվացյալ անկարելին կարելի դարձնելու։ Առանց հավատի և հավատքի դժվար է թռիչք ու նորարարություն անել, ավելի լավ ապագա պատկերացնել ընդհանրական մարդկության համար, ազդեցություն գործել։ Սա մեծ դաս է, չի կարելի անտարբեր մնալ մարդկանց տառապանքին, անկարելի է չհավատալ այն բանին, ինչ միասին կարող ենք կյանքի կոչել։ Մեր ուժերի սահմաններում է մարդկանց իրազեկել և հավատացնել ավելի գրավիչ ապագային, բոլորի համար ավելի լավ, ապահով և կայուն աշխարհին, որը հնարավոր է ստեղծել։ Իբրև ներգաղթյալ, ես ջանասիրաբար աշխատել եմ ներկայիս դիրքին հասնելու համար, միշտ իմանալով, որ դա հնարավոր է։ Այդուհանդերձ, լիովին այլ մակարդակի եռանդ և զողություն է հարկավոր կերտելու ավելի լավ մի աշխարհ, որը վերհառնումի և բարօրության վայր կդառնա ողջ մարդկության համար։ Միահամուր մասնակցություն է պետք ցանկալի ապագան կառուցելու և անցյալում կամ ներկայում թակարդված չմնալու համար, և այն, որ մենք այստեղ ենք և այժմ միասին ենք, գալիս է ապացուցելու, որ դա հնարավոր է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աֆեյան, որպես վերապրողի ժառանգ դուք հիմնել եք բիոտեխնոլոգիական ընկերություն, որը կորոնավիրուսի դեմ ապահով և արդյունավետ պատվաստանյութ ստեղծելով կյանքեր է փրկում այսօր։ Սա նվիրատվության շղթայի բերած նվաճումների հրաշալի օրինակ է։ Սիրով ձեզ եմ ներկայացնում անչափ յուրահատուկ կատարողի, Հայաստանի հովեր երգչախումբը Սոնա Հովանիսյանի ղեկավարությամբ։ Համույթը հայտնի է հայկական հոգևոր երաժշտության ավանդույթն աշխարհում ներկայացնելու գործում։ Ժողովրդական երգը, որը պիտի կատարվի, մեզ հիշեցնում է, որ յուրաքանչյուր օրը մի մեծ հնարավորություն է, երբ զբաղված է սիրած գործով։ Սա հոգու երաժշտություն է և վստահ եմ, որ բոլորս կվայելենք այս կատարումը։
Դալիա, իմ լավ ընկեր և համահանդիսավար։ Մի քանի տարի առաջ Ավրորան քեզ շնորել է Ամալ Քլունի անվան կրթաթոշակ, որը տրվում է լիբանանցի ուսանողուհու, որպեսզի նա միջազգային բակալավրիատի երկարամյա ծրագրով անվճար սովորի Հայաստանի UWC Դիլիջա միջազգային քոլեջում, որի հիմնադիրներն են Ռուբեն Վարդանյանն ու նրա կինը, Վերոնիկա Զոնաբենդը, համահիմնադիր, գործընկերներ Նուբար Աֆեյանի և Աննա Աֆեյանի հետ միասին։ Ավրորան անչափ հպարտ է քո նվաճումներով, Դալիա։ Շնորհակալություն, Դեյվիդ։ Ես հավերժ երախտապարտ եմ Ավրորային այս կրթաթոշակի և հնարավորության համար։ Այժմ իմ մեծագույն երազանքն է կարողանալ շարունակել երախտագիտության շղթան, օգնել ուրիշներին։ Ի դեպ, նվիրատվության շղթան շարունակելը Ավրորա մարդասիրական նախաձեռնության գլխավոր շարժիչ սկզբունքներից է։ Երախտագիտություն մի գործ նշանակում է, որ անհամար մարդիկ, որոնք դժվարին պահերին երկրե երկիր օգնություն են ստացել, իրենց երախտագիտությունը կարող են լավագույնս արտահայտել նմանօրինակ օգնություն մատուցելով մեկ ուրիշի։ Ավրորան զորակցում է մեր օրյա հերոսներին, որոնք վտանգի են ենթարկում սեփական կյանքը այլոց օգնելու համար։ Այս աջակցությունն անչափ կարևոր է, քանի որ ձնագնդի պես մեծացնում է փրկողների շրջանակը և ամենակարևորը փրկվողների թիվը։ Սա ասելով իսկույն մտաբերում ենք մի անուն՝ Ավրորա մրցանակի 2017 թվականի դափնեկիր, Ավրորա մարդասիրական նախաձեռնության նախագահ, ամերիկացի բժիշկ Թոմ Քաթինայի անունը։ Նյու Յորք նահանգի Ամստերդամ քաղաքի կաթոլիկ միսիոնները թողեց Միացյալ Նահանգները և գնաց իր կյանքը նվիրելու Սուդանի Նուբալերների 500 000 բնակչության առողջական կարիքները հոգալուն։ Ցավոք մեր հրաշալի բժիշկ Թոմը, որին այդքան սիրում ենք, չէր կարող այսօր ներկա լինել։ Բայց նա տեսաուղերձ է հղել մեզ։ Նայենք էկրանին։ Ողջույն բոլորին, ես Թոմ Քաթինան եմ։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության նախագահ, 2017 թվականի մրցանակի դափնեկիրը և Սուդանի Նուբա լեռներում գտնվող գթության մայր հիվանդանոցի բժշկական տնօրեն։ Ուզում եմ ողջունել բոլորիդ այս առողջությանը։ Ցավում եմ, որ չեմ կարող ձեզ հետ լինել, բայց անկանխատեսելի հանգամանքներն այս տարի թույլ չտվեցին ինձ ներկա գտնվել։ Մենք հավաքվել ենք մեծարելու Ավրորա մրցանակի 2021 թվականի հերոսներին։ Նրանք սովորաբար մեծագույն համեստության և բացառիկ գիզախության տեր մարդիկ են, որոնք հաճախ ռիսկի են ենթարկում իրենց ուրիշներին օգնելու համար։ Հատկապես շորջորյա բացասական լրահոսի պայմաններում, եկեք այս հնարավորությունն օգտագործենք և սա հակաթույն դարձնենք հուսալկության և ցինիզմի աշխարհով մեկ տարածված ախտանշանների դեմ, որոնք համակել են բոլորիս, և շնորհակալություն ասենք այս մարդասերներին, Ավրորային, համահիմնադիրներ Ռուբեն Վարդանյանին, Նուբար Աֆեյանին և անշուշտ երջանկահիշատակ Վարդան Գրեգորյանին։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն Ավրորա մարդասիրական նախաձեռնության թիմին այս ամենն իրականացնելու համար։ Մինչ հանդիպում, Աստված օրհնի բոլորիդ։ Մեկնարկից ի վեր, Ավրորան ինձ շուրջն է հավաքել բազմաթիվ աջակիցների և լույս սփրել բացառիկ անհատների գործունեության վրա, բոլորի համար ապահովելով ավելի պայծառ ապագայի երաշխիք։ Նրանց կարևոր գործը, որը հնարավոր է Ավրորա մարդասիրական նախաձեռնության շնորհիվ, շարունակվում է աշխարհով մեկ, ինչի համար ի սրտե երախտապարտ ենք բոլոր աջակիցներին ամբողջ աշխարհից։ Ավրորան առանձնակի երջանիկ է, քանի որ 6 տարի է հավայելում է մի շարք անձնվեր մարդասերների, հիմնադիրների խորհրդի անդամների աջակցությունը։ Մեզ համար պատիվ է այսօր ցուցադրել նրանց անունները և ճանաչման արժանացնել նրանց անգնահատելի օժանդակությունը։ Ձեր գտասրտությունն օգնում է Ավրորային աջակցել մարդկանց և մեզ համար պատիվ է, որ ձեզնից շատերն այսօր այստեղ են, մեր կողքին։ Շնորհակալ ենք։ Իսկ սա իսկապես բացառիկ մի վայր է։ 2021 թվականին Վենետիկը տոնում է իր 1600-ամյակը։ Արվեստի, առևտրի, մշակույթի և մարդասիրության այս պատմական կենտրոնում տեղացի մեկենասները դարերով աջակցել են արվեստագետներին, որոնք կերտել են անկրկնելի գեղեցկության և արժեքի գլուխգործոցներ։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության կարևոր նպատակներից է նաև նպաստել հայ մշակույթի և պատմության պահպանությանը։ Դեռևս 2015 թվականին հիմնադիրներն աջակցություն ցուցաբերեցին,
Վենետիկի 56-րդ բենալեին, Հայաստանի Հանրապետության ազգային տաղավարին, Արմենիթի, հայություն ցուցահանդեսին, որն արժանացավ ոսկե առյուծ մրցանակի։ Այստեղ Սուրբ Ղազար կղզում բացված ցուցահանդեսը կոչված էր մեծերելու թե ազգի ոգին, թե դրա մշակույթի եւ ժողովրդի տոկունությունն ու համաշխարհային սփռումը։ Սա նաև հարգանքի տուրք էր հենց Սուրբ Ղազար կղզուն, հայ մշակույթի եւ հայագիտության կարևորագույն համաշխարհային կենտրոններից մեկին։ Կղզին Օթևան է դարձել Մխիթարյանների հայկական կաթոլիկ միաբանության վանքի համար 1717 թվականից ի վեր, երբ Վենետիկի հանրապետությունը այն նվիրեց Աբա Հայր Մխիթար Սեբաստացու հիմնած միաբանությանը։ Գիտես, Դալիա, ես շատ անձնական մի պատմություն ունեմ Սուրբ Ղազարի մասին։ Շատ տարիներ առաջ, երբ ես թափառական էի, եւ այո, ես հենց դա էլի նկատի ունեմ, նոր էի ավարտել քոլեջը, դեռ 20 քանի տարեկան էի, եկա Վենետիկ ու նստեցի կղզին տանող Վապորետոն։ Նավակայանում ընդառաջ ելավ թերահավատությունն աչքերում մի վանական։ Ես ասացի, անունս Դևիդ Իգնատյուս է։ Նա նայեց ինձ ու հարցրեց. Հովսեփ էր պապի տանունը։ Ասացի, այո։ Հայրդ Փոլն է։ Շարունակեց նա։ Կրկին ասացի, այո։ Բարո՞վ ես եկել։ Վերջապես ասաց նա։ Իսկ հիշողությամբ նաև ավելացրեց. Մենք քեզ սպասում էինք։ We never lose our Armenian identity. We are remembered even when we forget. Մենք հիշում ենք նույնիսկ, երբ մենք ինքներս մոռանում։ Ժամանակի մեջ պահվող ժառանգությունն ու հիշողությունը եւ հայկական կյանքի ազգային եւ արտազգային այս կողմը, որը ներկայացնում է Սուրբ Ղազար կղզին, անչափ յուրահատուկ են։ Երբ բանը հասնում է հուշերին, կարծում եմ, մեզնից շատերն ունեն հատուկ մի հիշողություն, կապված դուդուկի հմայիչ ձայնի հետ։ Ուրախությամբ հայտնում ենք, որ այսօր մեզ հետ է Ջիվան Գասպարյան կրտսերը, որպես հայկական փողային այս նվագարանի վարպետ, նա միշտ ոգեշնչել է իր պապի, լեգենդար Ջիվան Գասպարյանի կատարած ժողովրդական մեղեդիներով։ Եկեք ողջունենք Ջիվան Գասպարյան կրտսերին և Հովեր երգչախմբին, որոնք մեզ համար կկատարեն գեղեցիկ ու լիրիկական մի երգ։
Avrora մրցանակի առաքելությունն է ճանաչել եւ աջակցել նրանց, ովքեր ռիսկի են ենթարկում իրենց փրկելու համար դաժան հակամարտություններից եւ ոչիրներից տուժածների կյանքը, առողջությունն ու ազատությունը։ Ամեն տարի ընտրող հանձնաժողովը որոշում է, թե ով է դառնալու Avrora մրցանակի դափնեկիր։ Հանձնաժողովում ընդգրկված են բացառիկ անհատականություններ, որոնց ներդրումը երաշխավորում է, որ Avrora-ի մեկնած օգնության ձեռքը կհասնի դրա կարիքն առավելագույնս ունեցողներին։ Հանձնաժողովի մեծարգո անդամներն են Շիրին Էբադի, Իրան, Խաղաղության Նոբելյան մրցանակակիր Մարդու իրավունքների կենտրոնի հիմնադիր, Լեյմա Գբովե, Լիբերիա, Խաղաղության Նոբելյան մրցանակակիր, Աֆրիկայի Գբովե Խաղաղության հիմնադրամի հիմնադիր և նախագահ, Հինա Ջիլանի, Պակիստան, ՄԱԿ-ի Մարդու իրավունքների պաշտպանների գծով գլխավոր քարտուղարի նախկին հատուկ ներկայացուցիչ, Բերնարդ Քուշներ, Ֆրանսիա, Բժիշկներ առանց սահմանների կազմակերպության համահիմնադիր, Դելե Օլոջեդե, Նիգերիա, լրագրող, գրող, Պուլիցերյան մրցանակի դափնեկիր, Փոլ Փոլման, Նիդերլանդներ, Իմեջին կազմակերպության համահիմնադիր և նախագահ, Ջոն Պրենդերգաստ, Միացյալ Նահանգներ, The Sentry նախաձեռնության համահիմնադիր, Մերի Ռոբինսոն, Իռլանդիա, երկրի նախկին նախագահ, ՄԱԿ-ի Մարդու իրավունքների հարցերով նախկին գերագույն հանձնակատար, Էրնեստո Սեդիլյո, Մեքսիկա, երկրի նախկին նախագահ, Ելի Համալսանի գլոբալիզացիայի ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն։ Հանձնաժողովը գլխավորում է Լոնդոնի կայսերական քոլեջին կից գլոբալ առողջապահական նորարարությունների ինստիտուտի համատնորեն Լորդ Արադարզին։ Ընտրող հանձնաժողովի պատվավոր անդամների թվում են Կոստարիկայի կրկնակի նախագահ Օսկար Արիասը, Մարինյան թատրոնի գեղարվեստական ղեկավար և գլխավոր տնորեն Վալերի Գերգիևը և միջազգային ճգնաժամային խմբի պատվավոր նախագահ Գարետ Էվանսը։ Հանձնաժողովի պատվավոր համանախագահներն են խաղաղության և մարդու իրավունքների ակտիվիստ Բենջամին Ֆերենցը, ինչպես նաև Օսկարակիր դերասան և մարդասիրական գործիչ Ջորջ Քլունին։ Մեր հարգանքի տուրքը մատուցենք նաև հանձնաժողովի առաջին համանախագահ, աշխարհահռչակ մարդասեր Էլի Վիզելի և հանձնաժողովի անդամ Avrora-ի համահիմնադիր Վարդան Գրիգորյանի լուսավորի շատակին։ Թեև նրանք հեռացան մեզնից, նրանց թողած ժառանգությունը հավերժ մեզ հետ է։ Պատիվ ունեմ բեմ հրավիրելու Avrora մրցանակի ընտրող հանձնաժողովի անդամ, լիբերիացի խաղաղության ակտիվիստ և Նոբելյան մրցանակի դափնեկիր Լեյմա Գբովեին։ Ողջույն, Վենետիկ։ Անչափ զգացված եմ, որ Avrora մրցանակի ընտրող հանձնաժողովի բոլոր անդամների անունից այս բեմում կանգնած եմ ես։ Այս մրցանակում ամենաշատը սիրում եմ մարդկայնության զարթոնքի գաղափարը։ Մենք ունենք դրա կարիքը։ Այդպես չէ։ Այս գաղափարը մշտապես եղել է իմ մտքում։ Մարդկությունը վեր հանելու կարիք կա։ Երբ լավ մարդիկ հրաժարվում են գործելուց, հասարակությունը գրավում են վատերը։ Avrora մրցանակն օգնում է մեզ ավելի շատ մարդու մոբիլիզացնել հանուն բարու, և ես շատ հպարտ եմ, որ դրա մի մասնիկն եմ։ Իսկ այժմ թույլ տվեք ներկայացնել 2021 թվականի Avrora մրցանակի հերոսներին։ Խնդրում եմ, ձեր անունը լսելուն պես բարձրացեք բեմ։ Գրեգուար Ահնգբոնոն Բենին։ Սուրբ Կամիլ ընկերակցության հիմնադիրն է, որն օգնում է Արևմտյան Աֆրիկայում հոգեկան հիվանդությամբ տարապող մարդկանց և փորձում է վերջ տալ նրանց շղթայակապ պահելու տեղական անմարդկային սովորությանը։ Եկեք ողջունենք Գրեգուարին։ Ռուբի Ալբա Կաստանյո, Կոլումբիա, մարդու իրավունքների ակտիվիստ, հալածանքների, բռնի անհետացումների և տեղահանությունների ենթարկվող կոլումբիացի հազարավոր գյուղացիների իրավունքների պաշտպանության միության հիմնադիր։ Փոլ Ֆարմեր, ԱՄՆ, բժիշկ մարդաբան, Հարվարդի բժշկական դպրոցի պրոֆեսոր, առողջապահական գործընկերներ, միջազգային կազմակերպության համահիմնադիր և գլխավոր ստրատեգ։ Շահույթ չհետապնդող միջազգային այս կազմակերպությունը ժամանակակից բժշկությունը հասանելի է դարձնում դրա կարիքն ամենաշատ ունեցողներին։
Julien Lusenge, Կոնգոյի դեմոկրատական հանրապետություն, մարդու իրավունքների պաշտպան, կանանց համերաշխություն հանուն ներառական խաղաղության եւ զարգացման կազմակերպության համահիմնադիր նախագահ եւ Կոնգոյացի կանանց հիմնադրամի համահիմնադիր։ Տարիներ շարունակ աջակցել է պատերազմի օրոք Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունում սեռական բռնության ենթարկված զոհերին։ Ցավոք, Ավրորա մրցանակի 2021 թվականի Եմենցի հերոս Աշվակ Մուհարամը չի կարողացել այսօր մեզ հետ լինել, բայց եկեք ծափահարենք նրան։ Մենք պատվում ենք մի բժշկի, որը կենսականորեն անհրաժեշտ օգնություն է հասցնում Հոդեյդայի հակամարտության և շրջափակման հետևանքով սովահար մնացած և հումանիտար ճգնաժամի առջև հայտնված բնակչությանը։ Մենք այսօր երախտապարտ ենք նաև Ավրորա մրցանակի անկախ դիտորդ EY կազմակերպությանը, որն օգնել է մեզ ճանաչման արժանացնելու Ավրորայի բոլոր հերոսներին 2015 թվականից ի վեր, մշտադիտարկելով ընտրական գործընթացն ամբողջությամբ, առաջադրումից մինչև դափնեկրի անվան ազդարարումը։ Շնորհակալություն ձեր օգնության համար։ Իսկ հիմա թույլ տվեք բեմ հրավիրել Ավրորա մրցանակի ընտրող հանձնաժողովի նախագահ, Լոնդոնի կայսերական քոլեջին կից գլոբալ առողջապահական նորարարությունների ինստիտուտի տնորեն Լորդ Արա Դարզիին։ Առաջին հերթին կցանկանայի շնորհակալություն հայտնել համահիմնադիրներին, որոնք այս հիանալի հնարավորությունը ստեղծեցին բոլորիս համար փառաբանելու մերօրյա հերոսներին, որոնց դուք տեսաք այս երեկո։ Շնորհակալ եմ նաև Ավրորայի բոլոր աջակիցներին, առանց որոնց Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը երբեք չէր կարողանա հասնել այս ամենին։ Սրտան շնորհավորում եմ 2021 թվականի Ավրորա մրցանակի բոլոր հերոսներին։ Դուք ցուցաբերել եք բացառիկ ֆիզախություն, նվիրում և ազդեցություն։ Դուք մարմնավորում եք Ավրորա մրցանակի ոգին և երախտագիտություն մի գործ գաղափարի փիլիսոփայությունը։ Առիթից օգտվելով մեր խորագույն հիացմունքն ու գոհունակությունն ենք հայտնում ձեզ այն անհավատալի աշխատանքի համար, որն անում եք։ Շնորհակալություն։ Սրտատրով սպասում ենք դափնեկրին տեսնելու։ Thank you, Lord Darcy. Շնորհակալություն, Լորդ Դարզի։ Տարիների ընթացքում Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը բազմաթիվ գեղեցիկ ավանդույթներ է ստեղծել, փառաբանելու մրցանակի բացառիկ մարդասեր հերոսներին, որոնց Ավրորան օգնում է ճիշտ ինչպես մեկ դար առաջ աշխարհն օգնեց մեկ ուրիշ Ավրորայի, մի կնոջ, որը մրցանակի ոգեշնչման աղբյուրն է։ Ավրորա Մարդիգանյանը, ծնված Արշալույս Մարտիկյանը, հայտնի է որպես վերապրումի և փրկության խորհրդանիշ։ Այս կինը, անցնելով Օսմանյան կայսրության ծրագրած հայոց ցեղասպանության ոչիրներով, հերոսաբար վերապրել է այդ սարսափները, որպեսզի աշխարհն իմանա ողջ ճշմարտությունը։ Ավրորա նաև նշանակում է արևածակ, Արշալույս, հույսի խորհրդանիշ։ Մեր ավանդույթներից մեկն է դարձել մրցանակի շնորհման արարողությանը հրավիրել նույն անունը կրող մի աղջնակի, դափնեկրին խաղի որդ նվիրելու համար։ Այս տարի մեր Ավրորային գտել ենք այստեղ, Վենետիկում։ Ինչը շատ խորհրդանշական է, այս ավանդույթն արտացոլում է բարության ու մարդկայնության այն լույսը, որն Ավրորա Մարդիկանյանը սփրել է կենդանության օրոք և դրանից հետո։ Այդ լույսը նա նաև հասցրել է այստեղ, հանձին իր Վենետիկցի անվանակցի։
Մեր վենետիկյան Ավրորան ընդամենը 8 տարեկան է եւ ամենից շատ սիրում է ամառային օրերն անցկացնել իր մեծ եղբոր ու քրոջ հետ Արագաստանավում։ Քիչ անց նա կմիանա մեզ խաղողի որդը նվիրելու 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկրին, որն ապա կտնկի այն Սուրբ Խազարի պարտեզում իբրև վերահառնումի խորհրդանիշ։ Եկեք ողջունենք Ավրորա Գեցոյին Վենետիկից։ So, dear Aurora, Սիրելի Ավրորա, խնդրում եմ, ազ նրարիր 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկրի անունը. Ջուլիեն Լուսենգե. Տիկնայք և պարոնայք, եկեք ծափահարենք Ջուլիեն Լուսենգեին 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկրին. Շնորհավորում ենք։ Սիրելի Ջուլիեն, խնդրում ենք մի քանի խոսք ասել այժմ արդեն որպես 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկիր։ Կոնգոյացի բոլոր կանանց անունից, իմ երկրում ամեն օր տառապող այդ բոլոր կանանց անունից, ես ցանկանում եմ երախտագիտությունս հայտնել ձեզ։ Իմ երախտագիտությունը հայտնել ձեզ, քանի որ դուք ապացուցեցիք, որ նույնիսկ տառապանքի միջով անցնելիս էլ կարելի է լավ արարքներ գործել այլ մարդկանց համար, որոնք տառապում են աշխարի տարբեր կետերում։ Սա ձեր ուղերձն էր ինձ, որ նույնիսկ տառապելով է հնարավոր բարի գործեր անել, աջակցել նրանց, ովքեր դրա կարիքն ունեն։ On peut toujours soutenir les autres qui souffrent. Շնորհակալ եմ. Շատ շնորհակալ եմ. Merci beaucoup. Շնորհակալություն. Սիրելի Ջուլիեն, դուք իրավի մեր շնչանքի մեծ աղբյուր եք բոլորիս համար։ Շնորհակալություն նաև ձեր հուզիչ ելույթի համար, որում նշեցիք, որ տառապանքը կամրջում է։ Ձեզ բոլորիդ ուզում եմ ասել, որ դուք ինձ ուղերձ եք հղել։ Այս մրցանակը կոնգոյացի բոլոր կանանցն է։ Ես այստեղ եմ կոնգոյացի բոլոր կանանց անունից, կոնգոյացի բոլոր զոհերի անունից, կոնգոյացի բոլոր երեխաների, ամբողջ ժողովրդի անունից, որը մեռնում է ամեն օր, բռնաբարվում ամեն օր։ Դուք ինձ հասկացրիք, որ տառապանքի մեջ անգամ պետք է բարի ուղերձ հղել։ Մենք պետք է աջակցենք, խաղաղություն կերտենք, շարունակենք պայքարել ընդդեմ բռնության մեր երկրում, մեր մայրցամաքում և աշխարում։ Անչափ շնորհակալ եմ։ Ես հուզված եմ,
Որովհետև բազում տարիներ եմ աշխատել։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ջուլիան։ Դուք ուզեցիք բոլորիս։ Շնորհակալ ենք, որ նոր իմաստ հաղորդեցիք երախտագիտությունն ի գործ գաղափարին։ Ամեն տարի ի մեծարումն Ավրորա մրցանակի հերոսների, ինչպիսին Ջուլիանն է, նրանց անուններն ու պատմություններն արձանագրվում են Մատյան Մարդասիրած ձեռագրում, որը մերօրյա բացառիկ մի ձեռագիր է, ստեղծված ըստ հին հայկական գրչարվեստի և նյութերի, և ամփոփում է նաև Ավրորա Մարդասիրական նախաձեռնության գործունեությունը։ 2021 թվականին իր ստեղծման օրից ի վեր առաջին անգամ ձեռագիրը լքել է Երևանի Մատենադարանը՝ բերվելով Սուրբ Ղազար կղզի։ Այս հանդիսավոր արարողությունից անմիջապես հետո 2021 թվականի Ավրորա մրցանակի դափնեկիր Ջուլիան Լուսենգեի անունը կարձանագրվի ձեռագրում։ Ինչպիսի սքանչելի կապ, չէ՞ որ սա հայ մշակույթի ամենից նշանավոր կենտրոններից է աշխարում։ Հայերեն առաջին գիրքը ևս լույս է տեսել Վենետիկում 1512 թվականին, ինչն առավել ևս սիրելի է դարձնում այս վայրը մեզ համար։ Եվ այժմ բեմը սիրով հանձնում եմ իմ ընկերոջը, Ավրորայի համահիմնադիր, սոցիալական ձեռներեց և մարդասեր Ռուբեն Վարդանյանին, լինելով ազդեցությունը խթանող նախագծերի նվիրյալ ներդրող, Ռուբենը լավագույնս հայտնի է սոցիալական զարգացման իր բազմաթիվ մեծամասշտաբ ծրագրերով, որոնք նա իրագործում է Հայաստանում և այլուրեք։ Նա մարդ է, որը մարմնավորում է երախտագիտությունն ի գործ գաղափարը։ Աստված օրհնի քեզ, Ռուբեն։ Thank you David, thank you Dalia. Շնորհակալ եմ David, շնորհակալ եմ Dalia. Անչափ ուզված եմ շատ դժվար է խոսել։ I hope you will forgive me. Հուսամ ինձ կներեք, բայց ես ցանկանում եմ խոսել հայերեն։ Ոչ թե որովհետև լավ չեմ խոսում անգլերեն, այլ քանի որ ուզում եմ ուղերձել մեր ամբողջ ազգին, որը հիմա դիտում է այս հանդիսությունը Հայաստանում։ Անցյալ տարին հայության համար ծանր տարի էր։ Մեզ թվով երիտասարդներ զոհվեցին պատերազմի ընթացքում, ի դեպ երկու կողմից, ոչ միայն հայերի կողմից։ Սա ահավոր էր մեզ համար։ Ըստ իս շատ խորհրդանշական է, որ այսօր մենք այստեղ ենք, մի վայրում, ուր կարելի է հպարտանալ նրանով, որ հայ ենք աշխարում, տալով աշխարին։ Ես ուզում եմ ասեմ, որ չնայած շատ մեծ դժվարությունները, որ մենք ապրում ենք, մեր ապագան կա, եթե մենք իսկապես կարողանում ենք անել տենց, որ այդ ապագան փայլուն ալնելու, ոչ թե ինչ-որ մեկի օգնությամբ, ոչ թե ինչ-որ մեկի աջակցությամբ, այլ մեր կամքով։ Ես վստահ եմ, որ այսօրվա շատ կարևոր ինձ թվում է բոլորի համար միջոցառումը, ցույց է տալիս մեր ուժը, որ չնայած այն ցավը, որ մենք ապրել ենք 100 տարի առաջ, կամ այն ցավը, որ մենք ապրում ենք հիմա, մենք կարանք հաղթարենք մենակ մենք ինքներս անելով այն քայլերը, որ պիտի անի մարդ, որ հավատում է իրան, հավատում է իր ազգին, հավատում է իր եկեղեցուն։ Առանց դրա ոչ մի բան չի ստացվի, առանց հավատքի, առանց հույսի և առանց ինչ-որ զնոբարը, սերի ոչ մի բան չի ստացվի։ Ինձ թվում ամենակարևորը, որ մենք տեսնում ենք այսօր պատմությունները տարբեր մարդկանց, որոնք եկել են տարբեր երկրներից, որ աշխարհում շատ անարդար բաներ է կատարվում։ Մենք չենք հավատում շատ բաներին, մենք կորցրել ենք հավատքը և դա մեզ շատ է թուլացնում։ Համագործակցության շատ մեծ խնդիր կա, որտեղ հայերը տարբեր աշխարհի տեղերում մի կողմից վարդ են և ուժեղ, որ այստեղում Գաբրիել Այվազովսկին, Այվազովսկու աղբերը ստեղծել է այդպես բաներ և Բայրոնը հայերեն է սովորել, բայց մյուս կողմից մենք այդ ամենը թողում ենք, որտեղ մենք չունենք այն ուժը, որ հիշելով անցյալը նայենք ապագային ուրիշը, ոչ թե նայենք և հույս ունենք, ինչ որ մենք մեր համար բան կանի, բայց ապագան մենք կառուցենք և մենք տեր ենք մեր ապագայի։ Եվ
Ապագանկա մենակ այն ժամանակ, երբ որ դու պատասխանությունից քո ապագայի համար, ինձ թվում է աշխարհը այս վերջին երկու տարում տեսավ շատ ահավոր ճգնաժամ, ոչ թե որտեղ ինչքան մարդ մահացավ, բայց ինչքան արագ ամեն ինչը փոխվեց և ինչքան արագ մենք հասկանանք, որ մենք մենակ ենք մնացել մեկս իր տանը մնալով, և առանց իրար հետ միանալու, առանց իրար հետ հանգելու, առանց իրար սիրելու, առանց իրար հետ փորձելու, ինչ-որ բան փոխել, ոչ մի բան չի ստացվելու։ Ես վստահ եմ, որ մենք որպես հայաց կարանք նարանք օրինակ այդ համագործակցության ոչ ոցնելով աշխարհի մեջ։ Եվ ես կղզին, որ վրա կառուցվել է վանք 300 տարի առաջ, օրինակ է, որ մենք կարողանում ենք պահպանենք մեր ինքնությունը, մեր հայ արժեքները և աշխարհի մեջ ընկերելով դառնալով աշխարհի մաս։ Դա ինձ թվում է մեր ուժն է, որ մենք պետք է օգտագործենք և շարունակենք այդ ճանապարհը, չնայած շատ դժվարությունների։ Ես վստահ եմ, որ այսօրվա այս միջոցառումը մեզ ավելի ուշ կտա գնալ առաջ, չնայած բոլոր ծանր իրադարձություններից։ Եվ ես վստահ եմ, որ մեր ապագան փայլուն է լինելու։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն ասեմ ձեզ բոլորին աջակցության համար, որտեղ մենք այդ միասին ենք ամեն ինչ արել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, ձեր աջակցության, մեր նկատմամբ հավատի և մեր համատեղ աշխատանքի համար։ Ես հավատում եմ, որ ապագան պայծառ է լինելու։ Եթե միավորվենք, կհաղթահարենք բոլոր դժվարությունները սիրով, վստահությամբ և համագործակցությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի ընկերներ, մեզ հետ լինելու համար, մեծ պատիվ էր այս միջոցառումը վարելը։ Ես Դալիա Աթալահն եմ։ Իսկ ես Դեյվիդ Իգնատյուսը։ Ուզում ենք առանձնակի շնորհակալություն հայտնել Սուրբ Ղազարի Մխիթարյան միաբանությանը, մեզ այս գեղեցիկ կղզում հյուրընկալելու համար։ Ավրորայի համար մեծ պատիվ է դրամաշնորի միջոցով աջակցել միաբանության մատենադարանին, ի հիշատակ Վարդան Գրեգորյանին։ Իսկ հիմա թող հնչեն զանգերը, թող Սուրբ Ղազարի վանքի զանգերը հնչեն, որպես մարդկայնության զարթոնքի խորհրդանիշ, ինչպես այս երեկո, այնպես էլ միշտ, Ավրորա մրցանակի կողմից։